Ծաղկաձորում հունվարի 20-ին մեկնարկեց զարգացող դահուկային ֆեդերացիաների դահուկավազքի գավաթի Անդրանիկ խաղարկությունը։ Մրցաշարն անցկացնելու թեկնածու երկրներն էին Լիտվան, Բոսնիա-Հերցեգովինան, Հունգարիան ու Հայաստանը։ Սակայն քվեարկության արդյունքում որպես մրցատեղի ընտրվեց Հայաստանը, հայկական ծաղկաձորը։ Հայաստանի հանրապետությունում մենք մեծ լայնածավալ աշխատանք ենք վարում ոչ միայն այն մարզաձևերի, որը մենք ունեցել ենք մինչ խորհրդային միության փլուզումը և վերակենդանացնում ենք, այլ նաև զարգացնում ենք։ Մեկ մարզաձևերից մեկն է դահուկասպորտն է, որը շատ գովելի է, մասնակցում են 6 պետություն, որից մեկ պետությունը կարող եմ ասեմ ոչ թույլ պետություններից է դահուկասպորտում, դա Բելարուսն է, որը ունի շատ բարձրակարգ մարզիկներ, ունի բազմաթիվ մեդալներ աշխարհի առաջնությունից, Եվրոպայի առաջնությունից, օլիմպիական խաղերից։ Սա էլ փորձ է, ասեմ, սա նախ մասսայականություն է, որը մենք ձեռք ենք բերում այս միջոցառման շնորհիվ, և սա նաև այն ուղին է, այն աշխատանքն է, որը մարզիկները փոխանցում են մեկը մյուսին, դա այսինքն իրենց վարպետությունն է, շատ են կարևորում այս միջոցառումը և վստահ են, որ սա շարունակական։ Ի սկզբանե նախատեսված էր հյուրընկալել դահուկորդների աշխարհի 10 երկրներից, բայց ինչ-ինչ պատճառներով Հայաստան ժամանեցին միայն 5 երկրների ներկայացուցիչներ՝ ռումինացիները, լիտվացիները, իրանցիները, բելարուսներն ու սերբերը։ Ինչ վերաբերում է մեր մարզիկներին, ապա Հայաստանի տարբեր տարածաշրջաններից մրցաշարին ներկայացան բոլոր այն դահուկորդները, ովքեր դահուկասպորտի միջազգային ֆեդերացիայի համապատասխան լիցենզիա ունեին։ Մրցումային առաջին օրը մեկնարկի դուրս եկած դահուկորդները իրենց ուժերը չափեցին 10 կիլոմետր ազատ ոչ, իսկ աղջիկները 5 կիլոմետր ազատ ոչ մրցաձևում։ Տղաների մրցությունում լավագույնը Հայաստանի հավաքականի առաջատար Սերգեյ Միքայելյանն էր։ Լավագույն եռյակում էր նաև Միքայել Միքայելյանը։ Աղջիկների մրցությունում նույնպես հաղթողի պատվան Դանի Վերին աստիճանին կանգնեց Հայաստանի ներկայացուցիչը, 23-ամյա գյումրեցի Կատյա Գալստյանը։ Գավաթի խաղարկության հետ միաժամանակ անցկացվեց նաև դահուկային սպորտի միջազգային ֆեդերացիայի հովանու ներքո անցկացվող վարկանշային մրցաշար։ Դահուկային սպորտի միջազգային ֆեդերացիայի հովանու ներքո կա այսպիսի մի կազմակերպություն, որի անվանումն է զարգացող դահուկային ֆեդերացիաների խորհուրդ։ Եվ խորհուրդը բազմաթիվ տարիներ անցկացրել է լեռնադահուկային սպորտի գավաթի առաջնությունը։ Դահուկավազքի գավաթի առաջնությունը առաջին անգամ է անցկացվում և ի պատիվ մեր ֆեդերացիայի այդ հնարավորությունը տրվեց մեզ։ Երկու հաշվարկ է կատարվում, քանի որ մրցաշարը ինքը ներառված է միջազգային ֆեդերացիայի խորացույցում, ինքը բնականաբար պետք է տա վարկանիշային միավորներ, բայց քանի որ զարգացող պետությունների խորհուրդը որպես այդպիսին առանձին խորհուրդ է և ընդեղ կան 17 պետություններ, առանձին հաշվարկ է կատարվում նաև այդ գավաթի համար, որտեղ անվանումը որպես այդպիսին զարգացող պետությունների գավաթ է։ Փառք ու պատիվ հենց մեր առաջին օրվա մեր արդյունքների կարծում եմ, որ երևի թե մոտ 50%-ով մենք կբարելավենք անցյալ տարվա մեր ունեցած վարկանիշը։